Ողջույն։ Նախորդ վիդեոդասերում դուք տեսաք եւ սովորեցիք ինչպես նկարահանել եւ մշակել վիդեոները։ Ձեր վիդեոները YouTube-ում տարածելու համար պետք է հաշվի առնենք մի քանի բան, օրինակ, չգիտեմ, ստեղծել thumbnail, ընտրել լավ վերնագիր, գրել լավ նկարագրություն, ընտրել ճիշտ թեգեր։ Էնպես պետք է անել, որ մարդը դեռ չդիտա ձեր տեսանյութը, վերնագիրն ու նկարը տեսնելով միանգամից ցանկանա կլիկ անել ձեր վիդեոյի վրա։ Ողջույն ու բարեկամություն։ Ինչպես կապվեցելս արա։ Դե առանց լավ ձայն։ Այսօր խոսենք մի շատ բարի։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ Հիմա եկեք այս բոլորի մասին հերթով խոսենք։ Այո, օրինակ ինձ միշտ հարցնում են. Ագնես, ո՞նց անենք, որ շատ դիտում ունենան։ Օրինակ վերցնենք, եթե դուք YouTube-ով բարձրանում եք ու ինքդ ձեզ տարբեր վիդեոներ առաջարկում, առաջինը ինչն է ուշադրություն դարձնում։ Վիդեոյի thumbnail-ին, նույն ինքը գլխավոր նկարին։ Հետո նոր արդեն նայում ենք վերնագիրը, վիդեոյի տևողությունը, ալիքի անունը եւ այլն։ Ու որ նկարը որ ավելի հետաքրքիր ու գրավիչ եղա, միանգամից ծեղմենք այդ վիդեոյի վրա։ Սրանից հետեւություն, որ պետքա շատ մեծ ուշադրություն դարձնել մեր վիդեոների գլխավոր նկարին։ Նկարից միանգամից պետքա հասկանալ լինի, թե ինչի մասնա ձեր վիդեոն։ Նկարը պետք է լինի հնարավորինս պարզ, չպետք է օգտագործեք ինչ-որ խառը ֆոնտեր, որոնք որ շատ դժվար ընթերնելի են, նաեւ պետք չի երկար ինչ-որ տեքստեր գրել ձեր վիդեոյի վրա։ Այսինքն հետաքրքիր բայց պարզ նկար ու կարճ գրվածք։ Վերջ։ Եկեք օրինակ վերեմ իմ վիդեոներից, այս վերջերս մի հատ վիդեոյի նկարել, որտեղ որ ցույց էի տալիս, թե ինչ եմ պատվիրել Չինաստանից, ու գլխավոր նկարի մեջ ես եմ տարբեր ինչ-որ իրեր ցույց տալով ու վրան գրված է ծանրոց Չինաստանից։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ միանգամից տեսնում են այդ նկարը ու հետաքրքրված են ինչ-որ գնումներով, lifestyle-ով, հավանականությունը շատ մեծ է, որ միանգամից կլիկ կանեն այդ վիդեոյի վրա։ Ստեղ մի բան եմ ուզում ավելացնեմ կապված գլխավոր նկարների հետ, պետք է հաշվի առնել, որ մարդիկ հիմա հիմնականում YouTube մտնում են իրենց հեռախոսով, չգիտեմ, պլանշետով ու հիմնականում դրանք փոքր էկրաններ են։ Պետք է ձեր գլխավոր նկարը այնպես արկեք, որ շատ տեսանելի լինի փոքր էկրանի վրա, այսինքն հաշվի առնեք, որ ինքը ասենց փոքր քառակուսիա լինելու, ու նենց արկեք, որ մարդու աչքին այդ հասկանալի լինի։ Հիմա ձեզ մի օրինակով ցույց կտամ։ Եկեք ձեզ իմ նկարի օրինակով ցույց տամ։ Եթե օրինակ ես Եգիպտոսի այս վլոգի thumbnail-ի վրա օգտագործեմ շատ փոքր, ինչ որ անհասկանալի ֆոնտ ու նույնը պատկերների հետ անեմ, միանշանակ պարզ կլինի, որ մարդիկ իրենց հեռախոսի փոքր էկրանների վրա լավ չեն հասկանա, թե վիդեոն ինչի մասին է։ Դրա փոխարեն ես օգտագործում եմ ավելի մեծ ֆոնտեր, ավելի հասկանալի ֆոնտեր ու նկարը սարքելուց միշտ ցենց փոքրեցնում եմ, որ տեսնեմ մարդիկ էկրանների վրա այս նկարը ոնց են տեսնելու։ Եթե դուք ձեր վիդեոների մեջ կաք, խոսում եք, երևում եք, ցանկալիա որ ձեր գլխավոր նկարի մեջ օգտագործեք ձեր դեմքը, որովհետև տենց մարդիկ արդեն ձեզ ճանաչելու են ու ավտոմատ ծախմելու են ձեր վիդեոյի վրա։ Ու հա, մի բան էլ ավելացնեմ, կապված է ձեր դեմքի հետ, ես օրինակ մի քանի տենց փորձ արել եմ, նույն տիպի վիդեոն երկու հատ unboxing է տեղադրել, մեկի վրա ուղակի ժպտում էի ու ինչ որ սենց իրեր էի ցույց տալիս, մյուսի վրա ինչ որ զարմացած նկար էր, գուշակեք որ նկարով վիդեոն ավելի շատ դիտումներ հավաքել, միանշանակ զարմացած դեմքով նկարը, որովհետև այդ մարդու համար ավելի ոնց որ սենց գրավիչա ու կանչողա։ Նենց որ տենց փոքր բաները կարող եք հաշվի առնել ձեր վիդեոների գլխավոր նկարները սարքելուց։ Ու հա, մի բան էլ ասեմ, նորանցնենք առաջ, ցանկալիա ձեր thumbnail-ները սարքելուց դրանք լինեն նույն ոճի մեջ, այսինքն եթե ունեք անձնական բրենդ, նենց անեք, որը դրսևորվի ձեր նկարներում։ Դա կլինի գույների միջոցով, ֆոնտերի, չգիտեմ, դասավորվածության, ինչ որ հատուկ բան կունենաք, որը որ կասոցացվի ձեր հետ ու կերևան նկարների մեջ, դա ընտրեք դուք, բայց կարևորը նենց արեք, որ բոլորը լինեն նույն ոճի մեջ, որովհետև տենց մարդիկ սկսելու են ձեզ ասոցացնել այդ նկարների հետ ու արդեն իրենց համար դա հարազատ լինելու։ Կարևորը հիշեք, որ այստեղ այս ամեն ինչում չկան ինչ-որ գծած բանաձևեր, կանոններ, ուղղակի ինչ-որ մի բան սկսելուց առաջ մի հատ լավ YouTube ուսումնասիրեք, նայեք ձեր սիրած YouTuber-ներին, տեսեք, որ նկարներն են ձեզ հետաքրքիր թվում, ոնց եք ուզում ձեր նկարները լինի, ու նոր արդեն անցեք ձեր thumbnail-ը սարքելուն։ Իսկ հիմա անցանք առաջ։ Եկեք հիմա խոսենք վերնագրերից, որոնք ես ցտմա երկրորդ տեղում են իրենց կարևորությամբ։ Վերնագրերը պետք չլինեն շատ երկար, պետք է լինեն կարճ, կանչող ու միանգամից ասեն պատմեն վիդեոյի մասին։ Այստեղ անպայման պետք է նշել clickbait-ի մասին, իսկ մա շատ էլ հայտնի է այդ բառը։ Clickbait անվանում են այն վերնագրերը, որոնք ինչ-որ սենսացիոն, շոկային բնույթ են կրում։ Շատ դեպքերում դրանք չեն համապատասխանում հենց վիդեոյի բովանդակության հետ, ընդհանրապես կապ չունեն
ու YouTube-ում էլ շատ-շատ է օգտագործվել, միջև հիմա օգտագործվում է։ YouTube-ը հետո ինչ-որ պահից սկսեց պատժել ու այն վիդեոները, որոնք օրինակ, չգիտեմ, ունեն այնտենց clickbait վերնագիր, բայց չեն համապատասխանում իրենց վիդեոյի բովանդակությանը, այդ վիդեոները արդեն էլ շատ չեր տարածում։ Այդ ամեն ինչը ոնց է աշխատում։ Եթե դուք գրում եք օրինակ սենսացիոն ինչ-որ վերնագիր, որը որ ընդհանրապես չի համապատասխանում ձեր վիդեոյի բովանդակությանը, մարդիկ մտնում են այդ վիդեոն նայելու ու անընդհատ ինչ-որ առաջ են տալիս կամ սենց արագացրած նայում են, որ տեսնեն երբ է գալու այդ սենսացիոն պահը, որը որ վերնագրում նշված է, ու տենց էլ չեն տեսնում կամ վիդեոն կիսատ են թողնում կամ փակում են վիդեոն, մի խոսքով, ու YouTube-ը հասկանում, որ այդ վիդեոն հետաքրքիր չի ու պետք չի շատ տարածել։ Նենց որ եթե գրում եք clickbait վերնագրեր, որոնք որ շատ ողջունելի են, նենց արեք, որ չխափեք ձեզ դիտողներին։ Եկեք մի օրինակ բերեմ լավ clickbait վերնագրի։ Մեր բլոգերներից Ռուբենը վերջերս մի հատ վիդեո էր հրապարակել, վերնագիրը դրել էր «Աղբյուրից հոսող ջուրը վառվում է», սենց մի բան։ Ու իրականում, եթե դուք նայում եք այդ վիդեոն, այնտեղ կտեսնեք, որ ջուրը գալիս է, ինքը վառվում է ու այդ ջուրը վառվում է։ Այսինքն ինքը իր հետևորդների, իր դիտողների հետ դրիվ անկեղծ էր, ու այդ դեպքում արդարացված այդ վերնագիրը։ Ինչքան կոնկրետ լինի ձեր վերնագիրը, այնքան ավելի շատ է հավանականությունը, որ մարդիկ կլիկ կանեն այդ վիդեոյի վրա։ Օրինակ, եթե դուք հետաքրքրված եք ինչ-որ տարօրինակ վայրերով ու որոշում եք նկարեք Մադագասկարի մասին վիդեո, կարող եք վերնագրել հետևյալ ձևով. Առաջին տարբերակում տեսանյութ Մադագասկարի մասին, երկրորդ տարբերակ փաստեր Մադագասկարի մասին և երրորդ տարբերակում 5 փաստ Մադագասկարի մասին։ Պարզ է դառնում, որ երրորդ տարբերակը ամենաշատը մարդիկ կնայեն, որովհետև ինքը միանգամից ասում է կոնկրետ թե ինչի մասին է ձեր վիդեոն։ Իսկ հիմա եկեք անցնենք թեգերին։ Թեգերը դրանք բանալի բառեր են, որոնք որ օգնելու են մարդկանց ավելի հեշտ գտնել ձեր վիդեոն, այսինքն դրանք բնորոշ են ձեր վիդեոին։ Օրինակ, եթե դուք պատրաստում եք ելակով տորտ, պետք է օրինակ այդ թեգերում գրել «տորտ», «խմորեղեն», «կրեմ», «բաղադրատոմս» եւ այլն։ Շատ դեպքերում մարդիկ ուղղակի ինչ-որ թեգեր են օգտագործում, որ այդ պահին թրենդային են, օրինակ, չգիտեմ, Սելենա Գոմես, BTS, Forsage եւ այլն։ Ու պատկերացրեք, այն մարդով փնտրում է Forsage-ի մասին վիդեո, հանդիպում է ձեր տորթի վիդեոին, ոչ միայն կլիկ չի անում, այլ նաեւ նյարդայնանում է։ Ու արդեն YouTube-ի ալգորիթմը այնպես է աշխատում, որ երբ մարդիկ չեն նայում կամ կիսատ են թողնում, միանգամից վիդեոից դուրս են գալիս, այդ վիդեոյի տարածումը սահմանափակում է։ Իսկ հիմա ձեր համար մի փոքրիկ հանձնարարություն, այս վիդեոկուրսի ընթացքում ձեր մտածած թեմաներից կամ արդեն նկարած վիդեոներից մեկը ընտրեք ու դրա համար երկու թամբնեյլ պատրաստեք։ Մեկը նենց, որ կարծում եք կաշխատի, իսկ մյուսը հակառակը։ Նույնը վերաբերվում է վերնագրին և թեգերին։ Կսպասեմ ձեր տարբերակներին մեկնաբանություններում։ Հաջողություն։